Ես ուղղակի կանչել եմ դες հրավիրել եմ այստեղ միայն ու միայն նրա համար, որ կարևոր է եւ ձեզ հասցնեմ ձեր մատուցած ծառայությունների կարևորության աստիճան։ Մենք զինվոր ենք պահում, որին ասում ենք զենքը վեկա գնա հող պաշտպանի։ Էս ինչ է էլի։ Ու մենք ձեզ հարց պետք է տանք, էս ինչ անում ձեր պայուսն, ոչ թե դուք ասեք ես տեղյակ չեմ, լավ չէ որ տեղյակ չեմ, ուրեմն դուք ձեր տեղում չեք։ Բոլորին ստեղ նստածներին վերաբերվում է։ Եթե անորակ ինչ որ ասեն սնունդ եղավ, ես գտնում եմ, որ սա երևի թե կարելի համարել դավաճանության հոտվածներից մեկը, որտեղ որակով չսնվող ձիվորը չի կարող լինի մարտունակ, որտեղ մարտունակությունը պահանջում է լավ ֆիզիկական պատրաստություն։ Չի կարող լինի զինվորը ֆիզիկապես պատրաստ, եթե այսա դնեք իր դեմը։ Դու ուղղակիորեն ազդում ես զորքի մարտունակության վրա։ Ուղղակիորեն։ Ու ես պահանջում եմ սնունդը լինի որակով եւ այն ճաշարները, որոնք դուք դա մատակարարում եք, անպայման լինի բարվոք վիճակում։